Երևան քաղաքի կառավարումը ձախողված է։ Քանի որ ցանկացած կառավարման համակարգում կարևոր է կառավարող մարմնի լեգիտիմությունը եւ բարոյական արժեքները։ Ստիպված են վերադառնալ հոկտեմբերի 27-ի դեպքերին եւ նշել, որ այն ժամանակի առաջատարներից մեկը, քաղաքական առաջատարներից մեկը հրապարակավ իր անվստահությունը հայտնեց այն ժամանակվա ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանին։ Սպանվեցին մարդիկ, ովքեր հանցագործ գնդակի պատահական զոհը դարձան։ Բայց այդ մարդիկ չէ, որ սպանվեցին։ Հիմա այսօր մեր քաղաքի կառավարումը զավթել են մարդիկ, որոնցից մեկի հայրը եղել է առաջին նշած զորտողության հեղինակը, երկրորդի ամուսինը սպանվել է, երրորդի քավորն է սպանվել, եւ այսօր այդ մարդիկ համագործակցում են այս հանցավոր իշխանությունների հետ, նրա մի մասն են կազմում եւ ծառայում են նրան։ Միթե այդ մարդիկ այդ հանցագործություններից հետո պետք է գնային եւ մեդալ վերցնեին, այլ ոչ թե մեդալ վերցնելու փոխարեն քեին նույնիսկ Սարգսյանի ճակատին, ասելով, որ դու համարձակվեցիր սպանել իմ ամուսնու եւ դու այդ իրավունքը չունես։ Այստեղ եմ, որ ցանկացած բանական մարդու ուղեղում չի կարող տեղավորվել այս բարոյազուրկ պահվածքը։ Դուք վաճառել եք ձեզ, մեր քաղաքը վաճառել, մենք ձեզ թույլ չենք տալու։ Իսկ ինչ վերաբերվում է մեր խմբակցության գործավարին, ապա նշեմ, որ մենք ընդամենը մի քանի օր անց ենք իմացել, որ նա նույնպես մասնակցել է քաղաքային բյուջեի թալանին։ Մեզանից ակուն վերցել է այդ նվեր քարտը եւ դարձել է ձեր հաճախորդը։ Ինչպես որ ձեր հաճախորդն են դարձել այստեղ նստած այս երկու անձնավորությունը, ովքեր նախորդ տարվա բյուջեի կատարողականին կողմ քվեարկեցին փաստացիորեն լեգիտիմացնելով այդ հանցավոր բյուջեն։ Մենք իհարկե հաղորդում ենք ներկայացրել հանցագործության մասին մեր նախկին գործավարի գործունեության վերաբերյալ, եւ Երկիր Ծիրանի խմբակցությունը առողջ օրգանիզմ է, եւ ցանկացած միկրոբ, ցանկացած ախտածին օրգանիզմ Երկիր Ծիրանի կուսակցության եւ խմբակցության շարքերում չի գտնվելու, եւ մեր իմուն համակարգը այնքան ուժեղ է, որ նրանք դուրս են շպրտվելու։ Այնպես որ հանգիստ եղեք, դուք մտածեք ձեր վարքագծի եւ ձեր կատարած հանցագործությունների մասին եւ այն բանի մասին, որ հիմա ում հետ եք դուք համագործակցում եւ ում հետ եք ծառայում։ Մեր քաղաքը մենք թույլ չենք տա, որ դուք ավերեք։ Շնորհակալություն։ Սոնա Աղեկյան, հաջորդ ելույթը։ Սոնա Աղեկյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերվում է մեր խմբակցության գործավարին, ապա այս կոռուպցիոն հերթական գործարքի վերաբերյալ մեր խմբակցությունը հանդես է եկել տեղեկատվություն ստանալու հարցմամբ, որը ցանկանում եմ այս պահին տեղեկացնել ձեզ։ Իր տեղեկատվություն ստանալու մասին հարցում։ Հարցումն ուղղված է աշխատակազմի ղեկավար պարոն Մակարյանին։ Ղեկավարվելով տեղեկատվության ազատության մասին օրենքի 6-րդ հոդվածի պահանջներով, խնդրում ենք տեղեկատվություն տրամադրել հետևյալի մասին։ Կոռուպցիան Հայաստանում համարվում է էնդեմիկ եւ համատարած երևույթ, որը թափանցել է հասարակության բոլոր ոլորտները։ Համաձայն կոռուպցիայի մասին քրեական իրավունքի կոնվենցիայի, կոռուպցիան սպառնում է իրավունքի գերակայությանը, ժողովրդավարությանը եւ մարդու իրավունքներին, խարխլում է լավ կառավարումը, անաչառությունը եւ հասարակական արդարությունը, խեղաթյուրում է մրցակցությունը, խոչընդոտում է տնտեսական զարգացմանն ու վտանգում ժողովրդավարական հաստատությունների եւ հասարակության բարոյական հիմքերի կայունությունը։ Այն, որ Երևանի քաղաքապետարանը տարիներ շարունակ հյուրացնում է հանրային միջոցները եւ մնում անպատիժ, ոչ մեկի համար գաղտնիք չէ։ Սակայն այն փաստը, որ հանրային միջոցները որպես գումար քարտ կարող են բաժանվել Երևանի քաղաքապետարանի աշխատակիցներին նվերի տեսքով, մարտի 8-ի կապակցությամբ, սա բնութագրվում է Տարոն Մարգարյանի կողմից հերթական ապօրինությունը եւ դիտվում է որպես կոռուպցիոն երևույթ։ Այսպես 2018 թվականի մարտի 7-ին Երևանի քաղաքապետարանում բաժանվել են գումար քարտեր, որը ըստ ճանարվող լուրերի պարունակել է 20,000 դրամից մինչև 200,000 դրամ։ Հիմք ընդունելով վերոգրյալը,
խնդրում ենք վերամատրել պարզաբանում, որ իրավական ակտի հիման վրա է տեղի ունեցել 20,000 դրամից մինչև 200,000 դրամ գումար քարտի բաժանումը։ Երևան քաղաքի բյուջեից որքան գումար է տրամադրվել այս 20,000 դրամից մինչև 200,000 դրամ գումար քարտերի գնման համար։ Ովքեր են ստացել այդ 20,000 դրամից մինչև 200,000 դրամ գումար քարտերը։ Պատասխանել կարդացեք, ստացել եք գրավոր։ Պատասխանում ասված է, որ 403 քարտ եք պատվիրել։ Չէ, պատասխանը իրավական ակտի հղումով։ Այո, մենք կարդացել ենք եւ հստակ տիրապետում ենք։ Կոնվենցիաներին պատասխան ունեք, խնդրում եմ կարդացեք։ Եթե կարդում եք հարցը տպավորությունը, մենք չենք պատասխան։ Դուք մեզ տվել եք փաստաթուղթ, որը ենթադրում է քրեական հետապնդում։ Քրեական հետապնդում հրահրող փաստաթուղթ եք դուք մեզ տվել։ Ձեր իրավագիտակցությունը Այո, մենք արդեն այս ոլորտում կխոսենք դատական Հայաստանի դատական իշխանությունների մոտ։ Շատ բարի, Դավիթ Խաժակյան, ելքնբայություն։ Պարոն Արքայն, եթե կարելի է սփոսափողից։ Խոսափողը միացավ։ Պարոն Նիկոյան, ձեր ելույթով մեզ առաջարկեցիք մի քանի կոնկրետ առաջարկություններով հանդես գալ, եւ այո, իմ ելույթը ավելի հանրամատչելի էր, եւ ես հիմա կփորձեմ առաջարկ անել արդեն նեղ ֆինանսական դաշտից։